է մեր հայ շինարար Նոր գարուն իր հետ վերում է ցանքն ու վարը Մեր անունն է հայ մշակարդար Պետք է իմանա մանուկն իր գիրն ու տարը Որ ապրի հայ միտքը դարեդար Միշտ հավատարիմ իր կարոտով Մերն է լինելու այս նոր 100 ամյակը Վաղ լուսավորված ճանապարհով Մեր սրտերը միշտ ամուր են, ուր են Մեր թրերը միշտ ամուր են, սուր են Եվ թող իմանան բոլորը Մեր անունն է հայկական բանակ Պարստված են դրանք հոտ կատարի դեմ, ձեր բազեի թրիշկով խաղապված է մեր երկինքը, ձեր ափի մեջ է վեհապար հայրատետի սուրբ խաչով օրնված և թշնամու դեմ կնիկված մեր հողի ամեն մի թիզը։ Բայթող աղբյուր են կոչում նրան, որի ակունքից հրեղեն ձիեր են դուրս գալիս ու անհետանում պրպուրների մեջ։ Միայն քաջերը կարող են տեսնել նրանց և ոչ ոք սանձել։ Բայթող աղբյուրի հրաշքը դուք եք, հայ ֆիդայներ, հայրենիքի առասպելական զինվորներ, որ հրեղեն նժույգների նման ծառացել եք չարի դեմ։ Հպար ճակատները թշնամուն են գնդակի դեմ բաց, Գիշեր ու զոր, սասնա լեռներում ու ձորերում ազգի հարցն եք լուծել, նրա համար ապրել, նրա համար զոհվել, հայրենիքի որդու առաքելությունը կատարել, առարչությունը անանձնական կյանքը, այդպիսի կյանքով կարող է ապրել միայն նա, ով իր ազատությունը չի զատում հայրենիքի ազատությունից, իր փառքը հայրենիքի փառքից։ Անսահման է անանձնական կյանքը և հիմա է ձեր հրեղեն շունչը, հզոր կամքը,
ձեր առասպիրական կերպարը, գուցե այնտեղ, Սասնա լեռներում